Բարև ձեզ։ Ամեկ Պլյուսի եթերում սկսում ենք հարցեր ցպահանջ հարցազրույցների շարքի հերթական թողարկումը։ Իմ զրուցակիցը այսօր Գևորգ Թամամյանն է։ Նա 5165 կուսակցության ընտրական ցուցակում երրորդն է։ Գևորգ Թամամյանը Հայաստանի մանկական քաղցկեղի եւ արյան հիվանդությունների կենտրոնի ղեկավարն է, պետական բժշկական համալսարանի մանկական ուռուցքաբանության եւ արյունաբանության ամբիոնի վարիչ։ Բարև ձեզ, պարոն Թամամյան, շնորհակալ ենք հաղորդմանը մասնակցելու համար եւ հենց սկզբից բժիշկ եք, ուռուցքաբան, մանուկների երեխեքի հետ եք աշխատում ու հիմա ուզում եք գնալ քաղաքականություն։ Այն ոլորտում, որտեղ դուք եք, գործը շատ շնորհակալ է եւ արդյունքն էլ ակնհայտ տեսանելի է լինում։ Քաղաքականության մեջ այդ պատկերը չի լինելու, հատկապես որ նաեւ չկա փորձառությունը։ Ինչու որոշեցիք այնուամենայնիվ այսպես շատ տարբեր ոլորտներից անցում անել։ Կարծում ձեր հարցի մեջ հենց պատասխանել կա, որտեվ բոլորն են այդ ինձ հարցնում։ Ինչի՞ դե պետք ընդհանրապես մտնել այս ամեն ինչի հետ մեջ։ Մասնագիտական ոլորտում որևէ բանի կարիք չունես, ինչ որ ինքնահաստատման խնդիր չունես, ես գովաս կամ սեփական գովաս չհնչի կամ մեծամտություն, բայց այդպես է։ Այսինքն գոնային ոլորտում նման խնդիր չունեմ, բայց կյանքը դարձավ այնպիսին, որ ստիպում է քեզ վերաարժևորել քո արածը։ Այսինքն իմ համար ամենահեշտ է այս պահին գնալ հիվանդանոց եւ բացարձակ ոչինչի չխառնվել։ Իմ ամենասիրած գործն է, մեծ հաճույք եմ ստանում, մեծ արդյունքներ ունենք գրանցած, լուրջ զարգացումներ կան, թե Հայաստանում, թե Հայաստանի ներկայացվածությունը արտերկրի միջազգային հարթակներում։ Բայց այսօր այն գործընթացները, որ կատարվում են, ես տեսնում եմ, որ մեզ տանում են դեպի կործանման, եւ դա է պատճառը, որ ավելի ակտիվ քաղաքացիական, որպես հայ մարդու կեցվածք ընդունելու կարիք կա, եւ այս process-ներին ավելի ակտիվ մասնակցելու իմ պատկերացում։ Իհարկե այս ընթացքում անընդհատ փորձում են քեզ մրոտել։ Այն բանը, որ երբեք եթե իմ Ովքեր են մրոտում։ Այդ բոլոր ուժերը։ Դուք նկատի ունեք տարբեր ուժեր, բոլորը ասեմ։ Ձեզ անձամբ թե կուսակցությունը։ Եվ անձամբ, եւ կուսակցություն, չէ, ընդհանրապես process-ը այդպեսին է, չէ, երբ որ դու մտնում ես այս դաշտ, ինքը կեղտոտ դաշտ է, բայց ես համոզված եմ, եթե քո նպատակները Դուք իվերջո նպատակը ձևակերպեք, շատ հակերջ կարող եք։ Նպատակը մեր երբ եք տեսնելու այդ նպատակը։ Նպատակը թող աբստրակտ չհնչի, բայց իմ նպատակը կոնկրետ եւ մեր նպատակը հզոր ազգային պետություն ունենալն է։ Այսինքն այն պետությունը, որտեղ որ հայ ազգը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները լիարժոքորեն կարողանան անվտանգ եւ արդար մտնոլորտում իրենք իրենց իրացնել, երջանիկ ապրել, դա առաջին հայացքից կողքից շատ ռոմանտիկ է հնչում, բայց ուղին պիտի ճիշտ դրվի եւ քայլերը պիտի ճիշտ տարվեն, որ գնանք։ Բոլոր զարգացած երկրները օթից չեն ընկել։ Պարոն Թամամյան, ձեր կուսակցության անունը 5165 Արարատի բարձրությունն է։ Արարատը մեզ համար անհասանելի, հեռվում մնացած, այսպես մի քիչ դժվար թվացող, դժվար ձեռքբերվող, եթե չասեմ անհնարին, բարձրություն է։ Հիմա դուք սա դրել եք ձեր կուսակցության անունը եւ այսպես մասնակցում եք ընտրություններին եւ ձեր տեսլականն էլ այսպես շատ հերահար ապագայի հետ կապված, չգիտեմ ինչքան հերո ապագայի, մի քիչ անհասանելի բաների մասին ենք խոսում ոնց որ։ Կյանքում ընդհանրապես իմ կարծիքով անհասանելի բարձունքներ գոյություն չունեն։ Ես չեմ ուզենա այդ մեծամտական կամ ասենց ինչ որ ռոմանտիկ բաների մասին թվաթե խոսում եմ, բայց մեր տեսլականը միշտ ընդհանրապես պիտի ինչքան էլ ռեալ լինի, բայց նաև ապագային ուղված լինի։ Ապագային, այսինքն մենք այնպիսի պետություն պիտի կառուցենք, որը որ մեր սերունդները կարողանան ավելի զարգացնել։ Նայեք, եթե պատմությունը նայում ենք, տեսեք 100 տարվա մեջ կամ 50 տարվա կամ 30 տարվա մեջ ինչքան բան փոխեց։ Հարավսլավիան ինչքան մեծություն ուներ պետությունը։ Խորհրդային միությունը ընդամենը 30 տարի առաջ էր, չէ՞։ Ինչպես փոխվեց աշխարհի քարտեզները եւ ոչ մեկ երբեք չգիտի, թե այդ բարձունքները ինչպես պիտի լինի, բայց սա ոչ միայն առաջին քայլերի մասին ասեք, ներողություն, որ այն ամենափոքր քայլը, որ ամենակարևորն է լինելու, որ քայլն է դա։
ամենակարևոր քայլը քայլ առ քայլ այդ պետության համակարգերը ստեղծելը։ Իմ համար, երբ որ ինձ ասում են ծրագրեր, ես ասում եմ ոչ թե ծրագրեր, առաջին հերթին կադրեր։ Եթե դու ճիշտ կադրերի ընտրություն անես, կադրերը կստեղծեն այդ ծրագրերը։ Ծրագրերը, հիմա նայեք, վերցնենք կուսակցությունների ծրագրերը։ Բոլոր կուսակցությունների ծրագրերը։ Ձեր կուսակցությունը ունի այդպիսի կադրեր։ Երկրորդը ցուցակում երկիչ Մրոն է, որը շատ լավ երկիչ է, բայց էլի կասկածելի է, այսպես հարցերի առաջացնում։ Ես դուք ճիշտ ասած, այդ ռակուրսով խոսեիք, որտեղ կարծում եմ դուք եթե սա գալիս է, չէ, ինչի՞ չէի ուզենա, թույլ տվեք ավարտեմ, որտեղ նախ այդ մի հարցի մի անգամ պատասխանել եմ, ոչ թե միայն երկիչ Մրո, այլ Արսեն Գրիգորյանը, ով 30-ից ավել դպրոցներ է ստեղծել, որի մասին ոչ մեկ չգիտի, որոնք ժամացույցի պես աշխատում են, որտեղ ինքն իր գովազդով չի զբաղվել։ Մարդ, որը որ գութան փառատոնն է ստեղծել, էլի ժամացույցի պես աշխատում է ամեն տարի։ Բոլորս տեսնում ենք, ասում ենք, ինչ ընտիր է կազմակերպված, բայց ով է արել։ Դա բոլորը քաղաքականություն չի, դա ինչ է նշանակում քաղաքականություն։ Քաղաքականությունը պատկերացում է, խորհրդարանը օրենք գրելու տեղ է, այսպես ասեմ։ Քաղաքականությունը, չէ, օրենք գրելու համար նաև գոյություն ունեն ամեն հանձնաժողով ունի իր փորձագետները։ Խորհրդանում իմ պատկերացրած խորհրդանում պետք է հավաքվեն տարբեր ոլորտի պրոֆեսիոնալներ, որտեղ պրոֆեսիոնալներն են, որ խնդիրներին խորությամբ են տիրապետում, եւ հետո հրավիրում են նաեւ մասնագետներին իրենց շուրջ։ Իրավաբան ես, ինձ ճիշտ ուղղությունը ցույց տուր, հանձնաժողովի մեջ աշխատանք են անում, ինչի խորհրդանում չպիտի լինեն մշակույթի գիտակներ։ Ոչ թե հիշում եք Շուշան Պետրոսյանի խորհրդարանական ճանապարհը, նա էլ էր դպրոցներ այդպես գործունեություն ծավալում, չգիտեմ, Արցախում բավականին բարի գործական, բայց ամբողջ ընթացքը ուղեկցվեց ինչով։ Նայեք, իմ խնդիրը համակարգերի մեջ է։ Ես օրինակը բերեմ բժշկության մեջ, դուք պրոյեկցեք քաղաքականության մեջ փորձեք։ Օրինակ զարգացած երկրում, Շվեդիայի պես զարգացած երկրում, եթե որևէ այդ բժշկական սխալ է լինում, ոչ թե կոնկրետ տվյալ բժշկին են տանում եւ անարգանքի այդ սյունինգ ամում, այլ համակարգի սխալներն են փորձում վերհանել, դրա համար ունեն այդ բժշկությունը։ Նույնը այստեղ պիտի գանք մենք քաղաքականություն, ոչ թե կոնկրետ դեպքերը։ Ես համոզված եմ, եթե միջավայրը այլ լիներ, նույն Շուշան Պետրոսյանին դուք այլ կերպը բնութագրեիք։ Հիմա ձեր խոսքը որպես լավ երկչուհի եմ ամեն դեպքում։ Ես էլ եմ որպես լավ երկչուհի, բայց ես քաղաքական պրոցեսի մասին եկ դուք ասում։ Այսինքն, եթե մենք լավ միջավայր ստեղծենք, ճիշտ միջավայր, միջավայրը այնպեսին է, որ եթե հողը բերի չի, պարարտ չի, սերմը որ գցես փչանալու է, ուզում է լավագույն սերմը գցես։ Եթե հողը բերի է, ինչ սերմը գցես աճելու է։ Ինքը, այսինքն դու պիտի միջավայրը, միկրոմիջավայրը նորմալ պիտի լինի։ Արսեն Գրիգորյանի մասին եք ասում, ինքը իր ոլորտի արվեստի ոլորտի պրոֆեսիոնալ է։ Ինչի համար ենք մենք կռիվ տալիս, եթե մենք մեր մշակույթը չենք պահպանում։ Այդ թող գնանք ծուլվենք այդ դեպքում, եթե մենք մշակույթը չենք պահպանում։ Մշակույթը չի որ մեր հիմքն է։ Մենք մշակույթը թողել ենք ամենավերջի տեղը։ Չէ, վերջացնեմ էլի, մեր Չերչիլը ասել, թե ով էր ասել, որ մեր ամբողջ պատերազմները ինչի համար է, եթե մենք մշակույթը պիտի կորցնենք։ Այո, մենք մշակույթը պիտի առաջի տեղ դնենք։ Այո, մենք հայրենասիրությունը պիտի առաջի տեղ դնենք։ Այդպես ցուցակում կան նաև իրավաբաններ, կան նաև պրոֆեսիոնալներ, ոչ թե իրավաբաններ ուղղակի որ դիպլոմով է իրավաբաններ, այլ պրոֆեսիոնալներ իրենց գործի փորձով, կրթությամբ, ոչ միայն վերցած դիպլոմով, այլ երկար տարիների փորձառությամբ։ Նայեք անդամներին ցուցակի, ինչպեսի ճանապարհ ունեն անցած։ Նայեմ, պարոն Թամամյան, ես ամեն դեպքում ուզում եմ խոսել նաև այն մասին, թե ինչ եք պատկերացնում ավելի կոնկրետ։ Հաղորդում եք սկսում Հարվարդից համալսարան, էլի շատ Հայաստան ներողություն, էլի շատ հեռու է թվում տարածությունը, էլի մի տեսակ դժվար է թվում Հարվարդից ինչ-որ բան բերել Հայաստան ու հայաստանացնելը, տեղայնացնելը։ Ինչի մասին է խոսքը, ինչ եք պատրաստվում վերել ու այսպես դարձնել հայկական։ Նախ վերել ենք արդեն, օրինակ Հովանեսի հետ որ վարում ենք երկուսով հաղորդումը, երկուսս էլ ինչ-որ բան վերել ենք, որտեղ երկուսս էլ ուսումը ստացել ենք եւ ինչ որ հաստատ այդ ուսումից ինչ որ մի բաներ էստեղ արել ենք։ Բացի դրանից արել ենք տարբեր ծրագրեր, ուղղակի դրա մասին անընդհատ գովազդով չեն գովազդում։ Խոսքը կրթական ծրագրերի մասին։ Ոչ միայն կրթական, ինչու կրթական։ Հայաստանում այսօր օրինակ որ կա հոգեսոցիալական ծառայություն քաղցկեղով հիվանդների համար, դա ստեղծվել է 2010 թվականին Հարվարդի համալսարանի հետ համատեղ։ Բազմաթիվ փոխանակային ծրագրեր են եղել։ Ինչի՞ միայն կրթակ, չէ, կրթականի մասին չի խոսքը։ Բազմաթիվ ծրագրեր, չէ՞ որ սովորում ես։ Մարդը, որ գնում է, մենք ունենք Հայաստան, ինչի՞ մասին ենք մենք խոսելու։ Մենք պիտի ցույց տանք մեր ներուժը այդ հաղորդման ժամանակ։ Ինչ որ բերում եք ու այստեղ փորձում եք տարածել, բանանում է, այսպես
տեղ անում է, մենք բարենպաստ հող ենք դրա համար, ասենք, հա։ Իհարկե։ Ընդամենը բերել է պետք։ Միջավայրը միջավայրը ստեղծել է պետք։ Մենք օրինակ ես կարող եմ։ Մենք բերում ենք, ուրեմն միջավայրը կա։ Նայեք։ Դե հողը ո՞նց է, կողքը մոլախոտրել են աճում, պիտի այդ մոլախոտերը հանեք, չէ՞։ Պիտի ջրեք։ Չի լինում այդպես, որ նույն սերմի օրինակը բերեմ, սերմը գցեցիք, ինքը եթե չջրեք, չի աճի, չէ՞։ Պիտի մոլախոտերին թվարկեք, էլի, որ պետք է հանել առաջնահերթորեն, չէ՞, բայց պետք է նշել, որ միջավայրի խնդիրը, ես մի անգամ ելույթ ունեմ ինչ նախանգարում է միջավայրին, այդ իդեալական բարենպաստ միջավայրի ձևավորմանը։ Ձուկը միշտ գլխից է հոտում։ Հիմա ով է մեր գլուխը, վարչապետը թե նախագահը։ Մի անձնավոր, կոնկրետ այս դեպքում իհարկե իշխանությունը, բայց այդ խնդիրը մենք միշտ ենք ունեցել։ Տարբեր դեպքերում տարբեր ձևի է ազդավորը, չեմ ուզում կոնկրետ դեպքերին անդրադառնամ։ Միշտ մենք խնդիր ենք ունեցել տարբեր ոլորտներում, տարբեր ժամանակաշրջաններում, միշտ այդ խնդիրը մեր մոտ եղել է։ Օրինակ, ասում են, այս ոլորտը ինչի՞ չի զարգանում։ Այդ տեսեք, այդ ոլորտի գլխին ով է կանգնած, այդտեղից կհասկանաք ինչի՞ չի զարգանում։ Պարոն Թամամյան, այն, որ դուք որոշեցիք զբաղվել քաղաքականությամբ, կար նաև գուցե անձնական խնդիր կապված առողջապահության նախարարի ժամանակին Արսեն Թորոսյանի հետ, այսինքն այդ եղան հանգամանքներ, որոնք նպաստեցին, որ դուք հակաիշխանական դառնաք, այսպես կարելի է ասել։ Չէ, բացարձակ, նայեք, այդ խնդիրները իհարկե դրանք խնդիրներ էին, որ ցույց էին տալիս մեր երկրի այն վիճակը, որ մենք հավատացինք, ես կոնկրետ հավատացել եմ ու լրիվ այլ բան եմ տեսել ժամանակի ընթացքում։ Եվ բայց դա չէր պատճառը, այսինքն չկա այտենց անձ, որի պատճառով ես ինչ-որ նմանատիպ քայլ կատարեմ։ Չէ, ես գնահատականները տալիս եմ, ասում եմ առաջ, ու իր գնահատականը կոնկրետ ես տվել եմ, անցել եմ առաջ։ Ու համոզված եմ ժամանակի ընթացքում ամեն ինչ ավելի հստակ կլինի եւ ցույց կտրվի։ Արդեն ցույց է տրվել, բայց էլ ավելի հստակորեն այդ ամեն ինչը կերևա։ Բայց բարձր պաշտոնի բարձրացում ունեցավ Արսեն Թորոսյանը։ Դե դա ցույց է տալիս մեր համակարգի ողբերգությունը։ Ես քանի անգամ նշեցի, իմ ամենամեծ հիասթափությունը եղավ պատերազմից հետո, երբ որ փորձ արվել գոնե համազգային համերաշխություն, եւ նայեք ոնց է լինում, երբ որ մի ընտանիքում, եթե պետությունը վերցնենք ընտանիք, երբ որ մի ընտանիքում ողբերգություն է լինում, այդ ընտանիքը, եթե նորմալ պրոցեսի մասին ենք խոսում, ավելի համախմբում է, չէ՞, նույնիսկ իրար հետ նեղացած մարդիկ բարիշում են, չէ՞, եթե նորմալ պրոցեսի մասին ենք խոսում։ Մեր մոտ ի՞նչ եղավ, մենք ողբերգությունից հետո էլ ավելի բևեռացանք, եւ այդ բևեռացումը այսօր գնում է քրիտիկական կետի։ Մի հատ ելույթների ով է մեղավորը դրա, այդ բևեռացման մեղավորը ո՞վ է։ Միշտ ցանկացած պարագայում, միշտ սա առաջին մեղավորը միշտ լինում է օրվա իշխանությունը, անկախ նրանից երբ է լինում, որտեվ օրվա իշխանության ձեռքին է բոլոր լծակները, ինքն է պարտավոր քայլեր անելը։ Նավի ղեկին միշտ լինում է օրվա իշխանությունը, եւ այն թեզերը, որ ինձ խանգարում են, ինձ էս են անում, են անում, խանգարում են, չես կարող ղեկավարես, դիր են կողմ գնա, որտեվ իշխան ով է, իսկ ով է ասել, որ իշխանություն ունելը հեշտ բան է։ Այդ դեպքում բոլորը թող հերթով փորձեն, առաջին հերթին դա է, բայց ես չեմ միակողմանին չեմ ասում, նաև մնացածը պիտի փորձեն այդ բան անել, բայց առաջին ազդակը դա պիտի վերևից գա, միշտ դա ով ուզում է լինի իշխանություն, եթե դու ինքդ չես կարողանում պրոցեսները այն հունով տանել, որ ազգային համերաշխություն լինի, դու իրավունք չունես գտնվես այդտեղ, որտեվ դու դրանով երկիրը տանում ես կործանման, այլ ավելի բևեռացման, եւ այսօր մենք տեսնում ենք այդ պրոցեսը այլ ավելի է խորանում, ու ես Աստված տա այս պրոցեսները քրիտիկականի չհասնեն։ Պարոն Թամամյան, դուք ասում եք, որ այլընտրանք եք, բայց դուք միակ ուժը չեք, որը ընտրություններին մասնակցում է իրեն հայտարարելով այլընտրանք։ Հիմա պետք է հասկանալ, կա իշխանություն, կան էլ ինչին եք այլընտրանք, իշխանությանն եք այլընտրանք, էլ ում եք այլընտրանք։ Այսօր այլընտրանքի հասկացությունը Լուսավոր Հայաստանն էլի ասում այլընտրանք ենք, Շիրինյան Բաբաջանյանն էլի ասում այլընտրանք ենք, շատ են ուժեր, ովքեր որպես այլընտրանք են ուզում հանանել, մասնակցել ընտրություններին, ինչին եք այլընտրանք։ Նայեք, դաշտ է այսօր փորձը արվում բաժանել երկու բևեռի, որ կա Փաշինյան, կա Քոչարյան, եւ ամբողջ դիսկուրսը տարվում է այս ուղությամբ, որ այս երկուսի շուրջ է։ Ընդհանրապես աշխարհում բնության մեջ միակը լինելը միշտ կործանի չէ լինում, եւ այլընտրանքը լինելը միակ կործանի չէ լինում։ Այսինքն ես վերջերս նույն օրինակ իմ համար շատ անընդունելի է, դրա մասին գրեցի, վերջացնեմ էլի խոսքս, նույն Էդմոնի Մարուկյան նշեց իրեն գրեցի, երբ որ ինքը հայտարարեց, որ միակ այլընտրանքն է ես եմ, ինքն էլ նույն ճանապարհով գնաց,
Իսկ ով բոլոր ուժերի մեջ են կան, բոլոր անխտիր բոլոր ուժերի մեջ է կան առողջ մարդ, առողջ մտածող մարդիկ։ Այսինքն այն, որ առաջին իշխանությունից, չգիտեմ, Քոչարյանի դաշնքից բացի շատ ուժեր են այլընտրանք հայտարարում իրենց, դա նորմալ է։ Մենք չմտածենք, որ իհարկե նորմալ է։ Միակը լինելը, ուղղակի այստեղ պիտի գնա արդեն քաղաքացին պիտի տեսնի այս պահին, ում մեջ է տեսնում այն ուժը, որը որ կկարողանա իր երկիրը առաջ տանել։ Այստեղ հարցը դրան պիտի գա, բայց չի պիտի լինի այդ բևեռացումը, որ կամ սրա կողմից ես, կամ նրա կողմից ես, եթե սրա կամ նրա կողմից չես, ուրեմն դու չկաս, կամ ինչ որ գործո բան ես, էլի պիտի կողմնորոշվես այդտեղ։ Դա չպիտի լինի, դա կործանի չէ։ Նայեք, Քարոզ արշավը արդեն երրորդ օրն է ընթանում է։ Ինչ տպավորություն ունեք դուք այդ շփումների ցանրության հետ։ Դուք ճանաչելի եք, ձեզ ի վերջո դիտարկում են որպես այլընտրանք, այլընտրանք ընդունում են որպես այլընտրանք, ճանաչում են ձեզ։ Նկատի ունեմ ուժին։ Իհարկե ճիշտ եք ասում, այնպես չի, որ տենց ես օրինակ կոնկրետ իմ անձնապես ինձ ասեմ, ես տենց հանրային կարող եմ բժշկական շրջանակներում շատ գիտեմ, կարծում եմ։ Եվ ասիկա մասնագիտական շրջանակում, եւ երևի մարդիկ, որոնք մասնագիտական շրջանակում էլի շփվել են պացիենտներ եւ այլն, իրենց հարազատներ։ Բայց կա, օրինակ, մեր առաջնորդին, շարժման առաջնորդին, Տիկին Տոնոյանին, կարծում եմ հայության մեծամասնությունը ճանաչում է, եւ իմ կարծիքով մեծամասնության կարծիքը շատ դրական է։ Ուժին արդեն ճանաչելությունը մեծացել է։ Ես ամեն օր նամակներ ստանում եմ տարբեր մարդկանցից, ծանոթ անծանոթ ստանում եմ, որ գրում են «Վերջին հույս եք արտնացրել մեր մոտ» կամ ինչ որ լույս ենք տեսնում ստեղ, որ ուզում ենք միանալ։ Մեր երբ որ մենք նայեք ոնց ստացվեց այդ 5165 շարժման ձևավորումը, տարբեր ուժեր էին ստեղծվել այդ ընթացքում, նախաձեռնություններ, գրանցված ուժեր չեմ ասի, կային նաև գրանցված ուժեր, որ ամեն մեկը փորձում էր ինչ-որ մի փոքր բան անել։ Ասենք մեկը փորձում էր ինչ-որ կրթաթոշակային ծրագիր անել ու մտածում էր ավելի ուրիշ ինչ ոլորտում կկարողանա օգտակար լինել, մյուսը փորձում էր կրթական ծրագրեր, մյուսը բանակին ուղված փորձում էր ինչ-որ օգնություն եւ այլն, որի մասին չի բարձրաձայնվում ուղղակի։ Այսպես ծրագրերը գնում էին եւ հետո հանդիպումների միջոցով, որտեղ նաեւ Հայաստանում ենք ապրում, ճանաչում ենք իրար, հնարավոր եղավ մի հարթակի շուրջ գալ եւ համախմբվել։ Համախմբվեցինք եւ որոշեցինք ստեղծել 5165 շարժումը։ Եվ բոլորի կարծիքը մեկն էր, որ երբ որ պետք էր առաջնորդ ընտրել, մենք միանշանակ, միաձայն որոշեցինք դա պիտի լինի մարդ, ով ամենա հայրենասիրություն ասելը հոմանիշ է իր համար նաեւ, այսպես ասեմ, եւ նաեւ իր ոլորտի պրոֆեսիոնալ է, զրոյից կառույց է, համակարգ է ստեղծել։ Եվ այդ ժամանակ ընտրեցինք Տիկին Տոնոյանին։ Իհարկե պիտի արդար չասեմ, ազնիվ լինենք ասելու, որ դեռ շատ ունենք աշխատանք անելու մեր գաղափարները տեղ հասցնելու մարդկանց։ Երբ որ օրինակ մտնում ենք գյուղերը, վերջերս գնացել էինք գյուղերից մեկը, մարդկանցից շատերը դեմքով չեն ճանաչում, չգիտեն ով են։ Առաջին հայացքից մի մարդկանց, ասենք, մտածում է, չէ, էս մյուս կողմից է, մյուսը մտածում է, էս մյուս կողմից է, եւ առաջին բանը նեգատիվ է լինում, բայց երբ որ սկսում ես մարդկանց հետ խոսել, բոլորն էլ մտածում են այնպես, ինչպես հիմա մենք խոսում ենք։ Հասարակ գյուղացի մարդիկ, ոչ մեկի կողմից չեք, ում կողմ, մենք մեր կողմից ենք, եթե մենք, գիտեք, որտեղ այն ամենը, ես չէի հարգի, եթե ես խոսակցություններ տարբեր, թե ինչու ստեղծվեց, ում շահերին ծառայելու համար ստեղծվեց։ Ես, գիտեք, մի հատ որոշել եմ շտեմարան գրեմ, թե կյանքում ընդհանրապես ինձ որ ում հետ են փորձել իմ քայլերը ասոցացնեն, հերթականությամբ կգրեմ, երբ որ վերջինը կասեք, վերջինը դեռ չի եղել, վերջինը առաջինը հիշում եմ, որ գրեցին, երբ որ Թորոսյան Արսենին համապատասխան վերաբերմունք ցույց տվեցի, իրենց տենց շրջապատից սկսեցին տարածել, որ Քոչանի քավորն եմ, իմ տարիքը, իր տարիքը, մի հատ պատկերացրեք էլի, ու սկսեցին ակտիվ շրջանառել դա։ Հետո տեսան այդ չի աշխատում, սկսեցին էլի, ասենց ինչ որ մի հատ սխեմաներ էին գծում, բան էին անում, ասես նայում եմ, ասում եմ, հետո երբ որ ուժը ստեղծվեց, սկսեցին մի մասը կապումա Նիկոլի հետ, մի մասը կապումա Քոչանի հետ, մի մասը կապումա Ռուսաստանի հետ, մի մասը կապումա Ամերիկայի հետ, մի մասը կապումա Չինաստանի հետ, այսինքն հոդաբաշ խոսք չկա, եւ ամբողջը ցեղ շպրտոցի է, բայց գիտեք, ես այն որ կոպիտաս կամած իմունիտետը մոտս զարգանում, չի կպնում այդ ցեղը, որտեղ երբ որ դու այդ ամեն ինչին սենց ուղղակի
Խմբի ծաղով ես վերաբերվում, անցնելու է, գնալու է, որտեվ ու մարդիկ համոզվելու են։ Լավ, պարոն Թամամյան, ուզում եմ անդրադառնանք մի քանի ծրագրային դրույթների և սկսենք անվտանգությունից։ Արցախի հարցը, ինչպես եք պատկերացնում Արցախի հարցի կարգավորումը, ինչ է լինելու ձեր գալուց ամիջապես հետո, որն է լինելու ձեր քայլը այս ուղղությամբ արվող։ Ես մի անգամ սրամարսին նշել էի, ես նեղ մասնագիտական շրջանակ չեմ մտնի, ընդհանուր կասեմ միայն, որտեվ նեղ մասնագետ չեմ և կարծում եմ այս հարցով շատ պետք խոսեն նեղ մասնագետները և խորությամբ հարցին տիրապետողները։ Կասեմ ընդհանուր մեր մոտեցումը, որ բազմիցս մենք քննարկել ենք։ Մեր կարծիքով առաջի քայլը պիտի լինի Արցախի հարցի շուրջ համազգային համերաշխության հարթակի ստեղծում։ Ինչ է դա նշանակում։ Այսինքն ստեղծել մի հարթակ, որտեղ որ բոլոր բանակցողները, նախքին ներկա, ով ուզում է լինի, ով որ բանակցել և տիրապետում է ինֆորմացիային, այսքան թե այսքան, գան և նստեն ու ասեն իրենց մտքերը, մտքերի փոխանակում անեն։ Սա իշխանության պարտականությունն է։ Ասեմ, ինձ ասում են, դա մեզ ասում են, դա կարող է չստացվել։ Այո, բայց փորձը պիտի արվի։ Կարող է, բայց կարող է եւ ստացվել։ Եվ դա իշխանության պարտականությունն է գնալ եւ խնդրել բոլոր բանակցողներին, որ եկեք այս հարթակի շուրջ միավորվենք։ Այդ մեկ, երկրորդը։ Մեր ամբողջ դիվանագիտական ինչ կտա դա։ Ի վերջո տպավորություն է, որ բոլոր բանակցողները, մեր երբևէ ունեցած բոլոր բանակցողները, ինչ որ բանակցել են, արդեն պարզ է։ Դա բոլորին հայտնի է։ Բայց ինչ է դա տալու։ Ես չեմ կարծում, որ ամեն ինչ հայտնի է, բացի դրանից գտնել ամենահարմար տարբերակը, ամենաճիշտ բանակցելու առարկան։ Իհարկե, մենք պիտի առաջինը հասկանանք մեր ռեսուրսները, մենք այս պահին ռեալ ինչ ունենք, ինչի հետ գործ ունենք, մենք որ իրավիճակում ենք գտնվում, դրսի, եթե մեր դաշնակիցների, թե մեր թշնամիների, թե բարեկամների հետ ինչ է խոսվել, ինչ կա սեղանին դրված և մենք ինչ շանսեր ունենք, սա պիտի խոսվի։ Մեկ, երկրորդը, մենք ունենք մեծ ներուժ, շատ մեծ ներուժ ամբողջ աշխարհում, անընդհատ երբ որ ասում ենք, փորձում են սա իջացնել ցածր մակարդակի, այո, մենք ունենք ամբողջ աշխարհում կայացած պրոֆեսիոնալներ։ Մի հատ նայեք, բան, Իսրայելում, Ամերիկայի դեսպանը երկար տարիներ հայ է եղել, որը հիմա էլ Ռայսի համալսարանում մեծ կենտրոն էր, էլի այս գեոպոլիտիկ կենտրոն է ղեկավարում։ Արդյոք այս մարդկանց ներգրավել ենք։ Մի անգամ օրինակը ես բերեցի, առաջին մեր պատերազմի ժամանակ նորատեր Գրիգորյանցի ազդեցությունը ինչքան մեծ է եղել եւ շատ նման մարդկանց։ Մենք պիտի ներգրավենք այս մարդկանց։ Մի բան մեր համար միանշանակ է։ Արցախը պիտի լինի հայկական, Արցախը պիտի լինի ինքնորոշված, Արցախը պիտի լինի անկախ։ Այդ ինչպես է ասեք, էլի, ինչպեսի համար, չէ, սա մեր նպատակն է։ Գործողությունները արդեն գնում է մասնագիտական ոլորտ։ Եվ ես չեմ ուզենա դիլետանտական այդ բանի մեջ մտնեմ, ինքս ինձ դնեմ այդ բանի մեջ, որպեսզի դրա համար ես ասացի, պիտի մասնագիտական ոլորտը ամբողջ համախմբվի եւ քաղաքական դաշտը նաեւ։ Եթե մենք պետություն ենք եւ եթե մենք ազգ ենք, որը ուզում է շարունակի ապրել, այս հարցը չպիտի դառնա քաղաքական շահարկման առարկա։ Արցախի հարցը պիտի դուրս լինի քաղաքական շահարկումների առարկայից։ Դե հիմա այս պահին դա շատ դժվար է։ Դա իշխանությունից է։ Այս պահի դրությամբ դա շատ դժվար է։ Ցանկացած պարագայում դա պիտի գա իշխանությունից, ոչ թե ես այս պահին էլ այս հարցի շուրջ իշխանությունը միշտ պիտի քայլանա։ Եթե ամփոփելու լինենք, հա, կոնկրետ այս հարցի պատասխանը, Արցախի հարցի կարգավորումը, կարգավորման եղանակը դեռ պետք է որոշվի իմի բերելով մեր ներուժը, մեր բանակցողը։ Պիտի մեր ներուժը առաջին հերթին մենք մեր վասկին պիտի վստահենք եւ մեր բազուկը կոփենք, մեկ։ Երկրորդը մեր դաշնակիցների հետ եւ մեր բարեկամների հետ ճիշտ աշխատանք տանենք։ Դիվանագիտական դաշնակիցների մասին ասացիք, առաջին նախագահն ասում է, որ Արցախի հարցում Հայաստանը դաշնակից չունի։ Դժվար է առաջին նախագահի հետ ընդհանրապես այս բանավեճի մեջ նման հարցերը մտնել, առաջինը, որտեվ ես մասնագիտորեն չեմ տիրապետում այս հարցին, ասեցի, նեղ մասնագետները թող ասեն, բայց ես այլ ձև եմ մտածում, ամենան հարգանքով, բայց Իմ կարծիքով դաշնակիցներ գտնելն էլ արվեստ է, եւ կյանքում անհնարին բաներ գոյություն չունեն։ Ես որպես մանկական ռուսկաբան եմ դա ասում, կյանքում անհնարին բաներ գոյություն չունեն։ Իհարկե լինում են անելանելի երկեր, որ բայց պիտի միշտ փորձես, միշտ պիտի փորձես, փորձը պիտի արվի։ Ուղությունները տեսնել է պետք, չէ՞, եթե ասում ենք, որ կան դաշնակիցներ, ուղղակի պետք է բանակցել, գոնե պատկերացնում ենք, որ ուղություններով են այդ դաշնակիցները, որ ուղություններով պետք է ավելի ակտիվ բանակցել։ Ես այսպես եմ պատկերացնում,
նորից ասում եմ, դիվանագետ չեմ ես եւ դիվանագիտական խորը տերմինաբանության մեջ չեմ մտնի։ Բայց իմ պատկերացումները այսպես է։ Մենք այսօր գտնվում ենք արդեն դաշնակցային, ունենք դաշնակցային հարաբերություններ։ Գտնվում ենք ՀԱՏՄ-ում, գտնվում ենք ՀԱՊԿ-ում, գտնվում ենք ունենք այլ պայմանագրեր ստորագրված։ Մենք պիտի այդ ուղղությամբ առաջինը մեր աշխատանքը տանենք։ Այսինքն մեր հարաբերությունները ավելի խորացնենք, ճիշտ աշխատանք տանենք։ Կարողանանք ճիշտ գործողություններ գծենք եւ այդ ուղղությամբ կառուցենք, դա մեկ։ Երկրորդը, այն երկրները, որոնք բարեկամաբար են տրամադրված, այդտեղ աշխատանքը պիտի խորացվի։ Մի հատ գնացեք արտասահման, տեսեք Եվրոպայում քայլում ես, մեկը տեսնում ես Ադրբեջանի մեծ բիլբորդեր են կախած։ Գրված է Ադրբեջանը ինչ է տոլերանտության երկիր կամ իրանք իրենց գովազդն են անում, սա էլ է աշխատանք։ Մենք չպիտի այդ մենք պիտի մեր աշխատանքը, օրինակ խորհրդարանական դիվանագիտությունը ինչ է։ Խորհրդարան մեր падգամավորները ամեն մեկը, ես չեմ ասում արել են թե չեն արել, որտեղ չգիտեմ։ Ինչքան որ կարողացել են, ինչքան որ պատկերացրել են, ինչ որ բան արել են։ Ամեն մեկը պիտի, դա ինչքանով պատկերացնելով չի, սա հո բան չի էլի, այդպես հողամաս չի ուղակի վերցրել են, ով ինչքանով կարում փորում են։ Համամյան, երբ որ իշխանության մեջ չեք, երբ որ այդ պատվիրակությունների մեջ չեք, այդ ճանապարհը շատ հեշտ է թվում։ Բայց ինչու եմ ես ասում, երբ որ դուք Ադրբեջանի օրինակն եք վերցրում, այդ պատվիրակություններում ադրբեջանցիներ էլ կան, ադրբեջանական պատվիրակություններ էլ կան այդ կառույցներում, եւ այնտեղ շատ մեծ դեր է խաղում ադրբեջանական հնարավորությունները, նյութական հնարավորությունները, չգիտեմ, լոբինգ անելու հնարավորությունները։ Իրականում այդքան էլ հեշտ չի երևի, քան այսպես հերվից կարելի է ասել։ Չէ, ես բանավ հերվից չեմ ասում, չեմ ասում գեոպոլիտիկ հարցերի մեջ չեմ ես խորանում, բայց ես օրինակը նույն բերում եմ բժշկության մեջ ձեր կարծիքով իրանց հնարավորությունները բարձր չեն։ Ես մտածում եմ, որ բժշկությունը այնքան կշահեր, եթե դուք շարունակեք այնտեղ մնալ։ Ես չէ, բժշկությունից երբեք չեմ հեռանալու, բայց նայեք, բժշկության մեջ ձեր կարծիքով իրանց հնարավորությունները մեծ չեն։ Վերցրեք, հենց կարող եք այսօր բան արեք, Google-ով նույն փորձեք գտնել հայկական մանկական ուռուցքաբանության մասին կամ մեր հոդվածները որտեղ են տպվում եւ օրինակ ԱՊՀ այլ երկրների, ոչ միայն Ադրբեջանի, շատ այլ երկրներին է մեր ոլորտում, ինչի՞ ձեր կարծիքով այդ ռեսուրսները չկան։ Պարոն Թամամյան, այն ամենայնիվ այդ լոբին չի աշխատում։ Ես համաձայն եմ ձեզ հետ շատ, բայց կա տաղանդավոր բժիշկ, որի տաղանդը հատկապես բժիշկ լինելու մեջ է դրսևորվում։ Բժշկությունը կազմակերպում է։ Կա տաղանդավոր դիվանագետ, որի տաղանդը դիվանագետ լինելու մեջ է դրսևորվում։ Կա տաղանդավոր քաղաքական գործիչ, որի տաղանդը դրսևորվում է։ Արդյոք պետք է այդ տաղանդները, այսինքն լավ բժիշկ լինելը երաշխիք է նաև լավ քաղաքական գործչի, լավ դբանակցողի կամ լավ երկելը երաշխիք է նաև լավ օրենք գրելու։ Չէ, դուք ամեն ինչ առնում եք, չէ, չէ, այսպես ասեմ, նախ լավ բժիշկը եւ լավ կազմակերպիչը տարբեր հասկացություններ են։ Կարա վիրտուոզ վիրաբույժ լինի օրինակ, բայց կազմակերպչական տեսանկյունից ավելի պակաս ունակ լինի։ Կազմակերպչական տեսանկյունից։ Ինչի մասին որ ես խոսում եմ, կազմակերպչական տեսանկյունից էր։ Նայեք, ես ձեզ երկու օրինակ բերեմ։ Դուք ասում եք բանակցել, միջազգային հարաբերություններ, աշխարհում կա մանկական ուռուցքաբանության գլոբալ ալիանս, որը ստեղծվել է մանկական խաղի ամենախոշոր կենտրոնի կողմից։ Հայաստանը եղել է առաջին երկիրը ամբողջ աշխարհում, որ միացել է այդ գլոբալ ալիանսին։ Երկրորդը եղել է Ռուսաստանը։ Չեմ ասում մենք Ռուսաստանից առաջ ենք ոլորտի զարգացումով, բայց պրոցեսները, այսինքն ձեր կարծիքով դա ուղղակի այդպես եղավ։ 1. Երկրորդը, Հայաստանը իմ իմացած պետությունների մեջ միակ պետությունն է, նայեք, այդ միության մեջ կան երկու խմբեր, մեկը միջերկրածովյան եւ արևելյան, որը սկսվում է Մարոկկոից մինչեւ Հնդկաստանը ձգվում, մյուսը եվրազիական տարածաշրջանն է՝ Մոնղոլիայից Ռուսաստան, Բելարուսիա եւ Եվրոպայի, ասենք, Սերբիա, Ռումինիա։ Հայաստանը կամուրջն է այդ միությունների միջեւ։ Միակ երկիրն է, որ մի վարքյան, տարբեր երկրներ փորձում էին Հայաստանին հանել, ասեին, չէ, դուք կամ ընդեղ եղեք, կամ ընդեղ։ Հայաստանը այսօր միակ երկիրն է, որ միության մեջ երկու խմբում է։ Դա հիմա բժշկության հետ կապ ունի։ Ես ուզում եմ, որ դուք ասեք, թե ով է ձեր թիմի այն ամենալավ բանակցողը, որքան որ դուք լավ բժիշկն եք այդ թիմում։ Ունեք դուք շատ լավ պոտենցիալ բանակցող, որ ասեք մտածում եք
ընտրվեցինք բանակցություններին, այս սա է գնալու։ Ո՞վ է դա, ո՞վ է այդ տաղանդավոր բանակցությունը։ Միանշանակ մենք ունենք բանակցություններ, բայց հիմա ասեմ, որ թողեք ասեմ։ Միանշանակ ունենք, մենք ունենք միջազգային ագետներ, օրինակ, Հովանես Նույղազարյան մի քիչ առաջ խոսեցինք, թե կրթությունը, թե անցած ճանապարհը, թե մասնակցությունը նույն բանակցություններին երկար ժամանակ։ Մենք ունենք օրինակ Լևոն Հովսեփյան, ԵՊՀ-գիտ քարտուղար, արևելագետ հայտնի, նույն Մենուան Սողոմոնյան, բայց դուք մի նայեք թիմի ներսում։ Խնդիրը այլի մեջ է, մենք անընդհատ փորձում ենք տանենք ցուցակի տրամաբանության մեջ, ոչ, բոլոր ուժերի մեջ կան առողջ մարդիկ, եւ նաեւ այդ ուժերից դուրս առաջնորդող ուժի տաղանդը նրանում պիտի կայանա, որ կարողանա ամեն մարդու մեջ, ամեն ուժի մեջ գտնի այդ տաղանդները եւ ճիշտ կարողանա օգտագործել։ Դուք որ ուժը որ նշեք, այդ ուժի մեջ հաստատ իրար հետ հիմա նստենք եւ կգտնենք բազմաթիվ տաղանդավոր մարդիկ, որ ոլորտային շատ լուրջ գործ կարող են անել։ Եթե մենք իջանք էլի ցուցակի տրամաբանության մեջ, մենք էլի գնալու ենք նույն սխալ ճանապարհով։ Բայց ցուցակը ենթադրվում է, որ կազմվում է լավագույններից, ամենաներկայանալիներից։ Չէ, մի վարկյան, չէ, այսպես ասեմ։ Ցուցակը կազմվում է համախոհներից, առաջին հերթին, գաղափարակիցներից եւ այդ տեսլականը ունեցող մարդկանցից, որոնք որ պատրաստ են այդ տեսլականի համար, մարդ կարող է ցուցակում լինի, ու շատերը կլինեն այդտեղ, բազմաթիվ կան այդտեղ, նույն բժիշկներ կան, որ գաղափարի համար են մտել ցուցակ, իրանք չեն ուզում գնան падգամավոր դառնան, բայց գաղափարի համար միացել են այս ամեն ինչին, շարժմանը։ Տրամաբանությունը այն է, որ այդ թիմը կարողանա համախմբել մնացածին, ոչ թե իր ցուցակի մեջ սահմանափակվի, ասի մի այս պահին պետք է բանակցող հələ մեր ցուցակը բերեք, այդ ժամանակ կգնա կործանման, իսկ չի մենք պակաս դիվանագետներ ունենք։ Այ հիմա դիվանագետների մասին եմ ուզում խոսել, մենք ավելի ճիշտ մեր արտգործնախարարության այս պահի վիճակի մասին։ Չունենք արտգործնախարար, չունենք փոխնախարարներ, ու չենք էլ կարողանում պատկերացնել, թե ասենք մեզ տպավորություն է, որ մենք չունենք Ղարաբաղի խնդիր, մենք չունենք բանակցելու խնդիր, մենք չունենք հարաբերություններ հստակեցնելու խնդիր, ու չենք էլ մտածում, թե ասենք ինչ է կատարվում արտգործնախարարությունում։ Այս վիճակում օրինակ դուք ինչ կանեիք։ Միանշանակ պետք է առաջին հերթին պատասխանատու գտնվի, այսինքն նախարար նշանակվի։ Կա, ունենք մենք տեխնացուներ, հա, ունենք մենք հետ ներուժը։ Իհարկե ունենք։ Կարծես թե ես իմ ճանաչած դիվանագետներից, եթե ես նշեմ, բան չլինի էլի, այսպես այդ մարդկանց անունտամ հետո, բայց ունենք քիչ դիվանագետներ ունենք, որ այսօր կկարողանան ստանձնել այդ պատասխանատվությունը։ Արտգործնախարությունում մենք ներկա դեսպանների մեջ մենք քիչ ունենք, ես օրինակ ներկայացան այսօրվա դրությամբ նկատի ունեք, բայց ես օրինակներ ձեզ բերեմ, ԱՄՆ-ում մենք IT-ի ենք գտնվում, ես տեսա հայ համայնքի վերաբերմունքը եւ ոչ միայն հայերի վերաբերմունքը, ամերիկացիների օրինակ կոնգրեսականների վերաբերմունքը մեր դեսպանի Վարուժան Ներսյանի նկատմամբ հիանալի վերաբերմունք ունեին, եւ այդ մարդուն հիմա ուզում են փոխեն անգլերենի ուսուցչուի նշանակեն, մասնագիտությամբ անգլերենի ուսուցչուի, հա։ Ո՞ւմ նկատի ունեք մակունցին։ Դուք իզես լավ գիտեք։ Հիմա падգամավոր է, նա խմբակցության ղեկավար է։ Դա կապ չունի։ Դա կապ չունի աշխարհի խոշորագույն պետություններից մեկում։ Ես տեսել եմ աշխատանք, դուք որ ասում եք դիվանագետներ, մենք ինչի չունենք դիվանագետներ։ Կամ նախին նույն դեսպանը Գրիգոր Հովանեսյանը, պակաս դիվանագետեր։ Պարոն Թամամյան, այս վիճակում, երբ որ արտգործնախարարությունում ղեկավարություն չկա, մեր արտաքին գերատեսչությունը առանց ղեկավարության։ Եթե ուզեք մեքենան շարժվի, ինչ պիտի անեք։ Մի վարորդ նշանակ բերեք, չէ՞։ Մենք ունենք այդ վարորդներին։ Ուղղակի միանշանակ ունենք, ես այսպես չեմ կարող ասեմ ով կարա լինի, ով կլինի, ոչ թե կարա լինի, կարա լինի, կարամ ասեմ բազմաթիվ մարդկանց, բայց ով կլինի, դա թիմը պիտի որոշի։ Բայց միանշանակ մենք ունենք բազմաթիվ, ու նույն այսօր հայտ ներկայացած ուժերի մեջ կան բազմաթիվ։ Ձեր կարծիքով արդար ճիշտ է այս դժվար իրավիճակում փոխնախարարների կողմից հրաժարական ներկայացնելը եւ ըստ էության թողնել նախարարությունը։ Ես չգիտեմ ինչ process-ա կատարվում ընդեղ։ Պատասխանատվության խնդիր չկա։ Նայեք, նման իրավիճակում մենք շատ դժվար է, ես չգիտեմ այսօր ինչ process-ներ են լինում եւ այդ մարդկանց թողնում են արդյոք։ Համենայն դեպս խոսակցությունից եւ այդ հայտարարությունից ես հասկացա նույն նախարարի, որը որ հետագա պարզաբանումներ չեղան ու շատ բացասական էր իմ կողմից, որ ինքը հետագա ոչ մի պարզաբանում չտվեց, որ ինչ որ հակապետական բան է արվում։ Եթե դու նման հայտարարություն ես անում, դու պարտավոր ես պարզաբանումներ ներկայացնել, ոչ թե այնօր ես տեսա փողոցում շան հետ քայլում է։ Հասկացանք, բոլորս էլ փողոցում քայլում ենք, բայց այսօր երկիրը ալեկոծված է, դու հայտարարություն ես անում, դուրս ես գալիս, պարտավոր ես ինչ-որ պարզաբանումներ ներկայացնել։ Նախկին արտգործնախարարը։ Այո, նախկին արտգործնախարարը։ Փոխնախարարների հայտարարությունը ճիշտ ասած ծանոթ չեմ, գիտեմ որ հրաժարական տվել են, բայց
պատճառները կոնկրետ պատճառները։ Չէ, պատճառներ չեն ներկայացվել։ Դե կարծում եմ այնպիսի խնդիրներ կան, որ մարդիկ անցած ճանապարհ ունեն այնտեղ։ Ես անձամբ չեմ ճանաչում այդ մարդկանց, բայց շատերի մասին շատ լավ բաներ եմ լսել։ Այսինքն պատճառները կարող են արդարացնել այս պահի դրությամբ արտգործնախարարությունը թողնելու քայլը։ Դե նայեք, կարող են մարդկանց ստիպել են այնպիսի բան ստորագրեն հակապետական, որ այդ մարդիկ հրաժարվել են։ Հիմա ով է լիներ այդ որոշումը կկայացներ։ Գիտեք, այս պահին քննադատելը այդ ռակուրսից շատ հեշտ կլինի, բայց ես նման բան չեմ անի, որովհետև իրոք չգիտենք ինչ է սեղանին դրված եղել եւ այնտեղ մարդիկ են, որ իմ կարծիքով որ ճանապարհ ունեն անցած, լուրջ դիվանագիտական աշխատանք են արել, ես երկիրն են մեր երկիրն են ներկայացրել ամբողջ աշխարհում։ Այդպես միանշանակ պատասխանել չի կարելի, բայց պիտի պարզաբանում լինի, որ մարդիկ հասկանան, ժողովուրդը հասկանա, ինչի հետ մենք գործ ունենք։ Ես ուզում եմ անդրադառնանք նաեւ այսօր սահմանին տիրող իրավիճակին ու ավելի ճիշտ էլի հասկանալ կոնկրետ թե ինչ կաներ ձեր ուժը այս իրավիճակում։ Ադրբեջանական զինուժը Հայաստանի տարածքում է, պարբերաբար, չգիտեմ, հարձակումներ են լինում մեր զինվորների վրա, ծեծի դեպքեր են գրանցվել, մահվան դեպք է գրանցվել, ինչ կաներ ձեր ուժը այս իրավիճակում։ Իշխանությունը մենք տեսնում ենք փաստացի ոչինչ չի անում։ Դե տեսեք, 6 ամսվա ընթացքում ոչինչ չի արվել այդ ուղությամբ, համենայնպես տեսանելի ես չեմ տեսել։ Ես նկատի ունեմ մայիսի 12-ից հետո ստեղծված իրավիճակը։ Ասեմ էլի, այդ ամբողջ մի process-ի մաս է։ Պիտի այդ աշխատանքները տարվեին։ Այսօր որ նկարները տեսնում ենք, այսօր էլ ինտերնետում դրված էր։ Ցելոֆանը ինչ որ բաների տակ զինվորները քնած են։ Ձերքները բազմաթիվ տեղերից, ասում են նույն ընկերներից էլ շփման ժամանակ, որ ծառայության մեջ են, ասում են տարբեր տարատեսակ խնդիրներ ունենք։ Այդ ամրակցման աշխատանքները ինչպես են արվել։ Գիտեք, այս ուղությամբ երբ որ աշխատանքները չկան կամ թերացել են, մենք ունենում ենք այս իրավիճակը։ Առաջին հերթին ինչ պիտի արվի։ Նոր ես ձեզ ասեցի, պիտի ճիշտ վարորդ նշանակվի։ Այսինքն այստեղ էլ նախարար փոխեն։ Միանշանակ։ Ինչ է նշանակում պաշտպանության նախարարության եւ գենշտաբի այս խնդիրը։ Նախ իմ համար շատ անհասկանալի էր, ոչ թե անհասկանալի, այլ շատ հասկանալի էր, ուղղակի ողբերբակական process է դա նաև, էլի պետությունը ստանձնած այսօր գտնվող իշխանության մերկությունն է դրանով ցույց տալիս։ Նոյեմբերի 10-ից հետո դուք հայտարարություն եք անում Գենշտաբի պետին այն ժամանակվա, հա, արտակդակցային, որը հիմա էլ 1000 Գենշտաբի պետ չէր այդ ժամանակ, ռազմաարդյունաբերության, թե ինչ որ ղեկավար էր, եւ տարատեսակ հայտարարություններ անում նույն ով էր պաշտպանության հանձնաժողովի նախագահը, Քոչարյանը Անդրանիկ, հետո բերում են, էլի նշանակում են Գենշտաբի պետ։ Այն ինչ որ ասում եք չկար։ Էս ի՞նչ է։ Ի՞նչ է կանոն։ Կամ պաշտպանության նախարարի գործողությունները։ Իհարկե պիտի փոխվեն միանշանակ։ Այստեղ երկրորդ կարծիք չկա, եւ արդեն մասնագետները պիտի զբաղվեն այդ խնդրով։ Մի բան իմ համար հստակ է։ Դա իմ կարծիքն է։ Մենք չենք կարող ուղղակի թողնել, որ ասես քայլելով գան։ Դա չի կարա լինի։ Բայց փաստորեն կարողանում են։ Դե պիտի կարող ուժեր լինեն, որովհետև այսօրվա այսօր թողել են, այսօր գիտեք, ոնց որ նոյեմբերի 10-ից հետո թողել էին գյուղապետը իր հորեղբոր տղաների հետ որսորդական զենքերով կանգնել էին կանոնավոր բանակի դեմ որոշ հատվածներում եւ անընդհատ ցույց էին տալիս այդ կադրերը, նույնիսկ էլ հիմա զինվորներին թողել են անպաշտպան, այսինքն ոչ հրամանատ, փորձել են գլխատել։ Իսկ ինչու են թողել անպաշտպան։ Եվ ամենավատը այն է, որ զորքի վրա են փորձում գցեն դա։ Ինչու են թողել անպաշտպան։ Գուցե դա, ասենք, որպես տարբերակ նշվում է, որ, չգիտեմ, եթե մեր զինվորները ինչ-որ քայլեր ձեռնարկեն, դա կարող է ավելի մեծ ինչ-որ բախման առիթ դառնա։ Ինչու են թողել անպաշտպան։ Գուցե ինքիշ դժվար է պատկերացնել, բայց գուցե սա է, ես հարցը ուրիշ ձև տամ, էլի։ Ենթադրենք սահմանամերձ շրջան, այդ շրջանը չէր եւ Երևանն էր սահմանի մոտ։ Նույն ձև էինք վարվելու։ Ինչ էինք անելու, թողնելու էինք նույն ձև գային։ Ինչ տարբերություն, եթե որ նույն ձև էին վարվելու։ Դե ու դա նշանակում է պետության կորցանում։ Եթե մենք չենք կարողանում մենք ինքներս մեզ պաշտպանել, դա նշանակում է պետության վերացում։ Մենք պիտի համախմբվենք եւ մենք մեզ պաշտպանենք։ Չկա ուրիշ մեթոդ, մենք ուրիշ մեզ չպիտի պաշտպանենք։ Կան կարծիքներ, որ այս պահին, երբ որ ադրբեջանական զինվորները մեր տարածքում են, կարելի է ուղղակի գերի վերցնել նրանց։ Դե սահմանապահ զորքերի ինչի համար է։ Սահմանապահ զորքերի ինչի համար է։ Իհարկե, եթե սահմանը հատեցին
Եթե մեր սահմանը հատել են։ Հիմա լավ, ուրիշ ձև, Թուրքիայի կողմից են հատել սահմանը։ Ուրիշ ներքևից են հատել, վերևից են հատել, ի՞նչ արի։ Դե հիմա ասեք նաև թե ինչու իշխանությունը ոչինչ չի անում ձեր կարծիքով։ Իշխանությունը անկարող է։ Ամենա պարզ եթե բացատրությունը դա ասեմ, անկարող է մեկ։ Երկրորդը, գիտեք, այս մի քանի անգամ ես օրինակը բերել եմ, բայց էլի պիտի բերեմ։ Տգիտությունը եւ վաղթուլությունը այն նախադրյալներն են, որ բերում են մեծ արհավիրքների։ Ես ունեմ ներքին համոզվածություն, որ ոչ մեկ երբեք չի ուզում դառնա վատը, ոչ մեկ չի ուզում դառնա դավաճան, որ իրեն կոչեն դավաճան, ոչ մեկ չի ուզում դառնա տապալված, ոչ մեկ, չկա նման մարդ, որ ուզում է դառնա տապալված, բայց թուլությունը, այդ վախերը, անձնական թուլությունները Ադրբեջանից ի սկզբանե տարբեր վախեր կան, հա, առաջին հերթին որոշում կայացնելուց մեկ, երկրորդը լսելու կարողություն չունենալը, վախենալը, սեփական չիմացությունը ցույց տալ։ Գիտեք, այն ամենադժվար բանը չգիտեմ ասելն է, այդտեղից է սկսվում։ Երբ որ դու ասում ես չգիտեմ, դու սկսում ես կարծիք հարցնել։ Երբ որ տվյալ ղեկավարը ինչ ոլորտ ուզում է լինի, ասում է չգիտեմ, ինքը սկսում է գնալ խորհրդակցել, եւ այդ ժամանակ ծնվում է լավագույն լուծումը։ Իսկ երբ որ սկսում ես դու խուսափել դրանից, իսկ դա գալիս է, գիտեք, չիմացությունից, տգիտությունից եւ թուլությունից, այդ դրանք են ծնում այս պրոցեսները ցանկացած ոլորտում, որ ոլորտը ուզում եք վերցնեք, աշխարհի որ մասը ուզում եք վերցնեք, սա է ծնում այդ ամեն ինչը։ Չի կարող սա բերել այլ արդյունքի, եթե դու քո թուլություններից չես կարողանում ձերբազատվել, մեծամտություն, անձնական քինախնդրություն, վրեժխնդրություն եւ չլսելը այդ տգիտությունը, սա բերելու է միանշանակ ձախողման։ Սա է։ Ինքն բերել է ձախողման, էլի։ Չէ, ես կոնկրետ դեպք բերել եմ, միանշանակ բերել եմ, բայց ես ընդհանուր կոնցեպտով ասում եմ, որ որ երկրում է լինի, սա բերելու է։ Այսինքն դա միայն հատուկ չէ Հայաստանին։ Դա ցանկացած տեղ եթե լինի, բերելու է դրան եւ դրա համար է բերել է։ Մի ուրիշ հարց տամ, հա, մենք մայիսի 12-ից ունենք այս պատկերը։ Իշխանությունը ոչինչ չի անում, փորձեց 1-2 քայլ անել ու ոնց որ թե արդյունք չունեցավ։ Ընդդիմությունը ինչու է այսպես հանդուրժող գտնվեց այս իրավիճակում։ Մի վարկ, ընդդիմությունը ասելով ում նկատի ունի։ Բոլոր մյուս քաղաքական ուժերը իշխանությունից բացի։ Հենց ամսաթիվը չեմ հիշի, բայց հենց այդ օրն էր, որ տարածվեց հայտարություններ, որ լինելու են նույն լրատվամիջոցներով տվեցին, որ արդյոք նախարարն էր հրաժարականը տալու, թե ինչ մայիսի կեսերին էր կարծեմ։ Մեր ուժը եւ էլի եղան ուժեր, որ վերկացանք եւ գնացինք հենց կառավարության մոտ։ Տվյալ դեպքում մենք էինք եւ 5065-ներ ու զարթոնքներ։ Գնացինք, քաղաքացիները հավաքվեցին, բավականին մեծ երթ արեցինք։ Մեր պահանջները ասացինք, որ այս երթը կոնկրետ, այդ երկը կոնկրետ երթը ուղղված էր եւ այդ հավաքը սահմանների պաշտպանության, ինչ արեցին։ Նախ մեծամասնությունը չարձագանքեցին այդ սահմանների պաշտպանության խնդրին, այդ որ մեր համար մեծամասնությունը, որ մեծամասնությունը, հիմա ասեմ, այսինքն մեր բարձրացած հարցը սա էր, մենք պահանջում ենք, որ որևէ փաստաթուղթ չստորագրվի, որ կարող է հարցականի տակ դնել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Մեր պահանջը մեկն է եղել, ոչ մի հոդաբաշ խերքում չի դրանից հետո եղել, եւ երկրորդը քաղաքական դաշտի շատ ուժեր, հիմա որպես ինքսից մեղք չանեմ, ինչքան որ ես եմ հետևել, մեծամասնությունը չարձագանքեցին։ Տիկին Տոնոյանը կոչով հանդես եկավ, որ սա այն հարցն է, որ բոլորը անխտիր պիտի միավորվեն։ Այդ դա ինչու է ընդդիմության, ես հասկանում եմ, որ դուք պետք է ասեք, որ դա ձեր խնդիրը չի, այլ մյուսների, որովհետև դուք քայլ արել եք։ Բայց այնուամենայնիվ մի տեսակ տարօրինակ չի, իշխանությունը ոչինչ չի անում, մյուսները սպասում են տեսնեն, թե ինչ է լինելու։ Դե այստեղ է ամբողջը, չէ՞ հիմա։ Ամբողջ մեր ողբերգությունը այստեղ է։ Դե դա ո՞նց փոխենք այս վիճակը։ Դե փորձում ենք փոխենք։ Ես ձեզ ասեցի, մենք մեծ երթ արեցինք, ոստիկանությունը եկավ, ուշտիր արեց։ Արդյոք չտվեց։ 10 հոգի ձերբակալված այդ օրը եղավ։ Դու գիտեիք, մարտական խաչ առաջին աշնանի ասպետի ծեցեցին։ Դե հայտարարություններ հնչեցին տարբեր։ Հիմա եթե փորձը անում ես, չի ստացվում, դա չի նշանակում, որ պիտի կանգնես։ Դու փորձը շարունակում ես, մենք ինչ արեցինք դրանից հետո, շարունակեցինք։ Մենք դրա մասին չենք բարձրաձայնում, բայց մենք գնացինք, սկսեցինք, օրինակ, մեր ընկերների շատերը, մեր որ մեր շարժման մեջ են, սահմանամերջ տարբեր շրջաններին փորձեցին օգնել այդ արմարակցման աշխատանքներում։ Մեր խմբերը սկսեցին գնալ այդ շրջանները, որտեղ այդ խնդիրները առաջացած էր,
մի մասը վրաններ էր տանում, մի մասը տեխնիկա էր տանում։ Դրա մասին իհարկե ոչ նկարներ ենք դնում, ոչ բան, բայց մենք տեսանք, որ այդ ուղով չի լինում, երկու ուղությամբ սկսեցինք անել, այն որ գետնի վրա, այսպես ասած, աշխատանք անել եւ ընտրություններին մասնակցել, որովհետեւ այս պահին այլ լուծում չկարողացանք։ Մենք էլի հանրահավաք արեցինք, բայց ցավոք, գիտեք, երբ որ դու չունես մեդիա ռեսուրսը, այն մեդիա ռեսուրսը, որ դիրապետում են այսօր 2-3 ուժեր, դու չունես այդ մեդիա ռեսուրսը։ Քեզ շատ դժվար է ժողովրդին տեղ հասցնելը խոսքը։ Դրա համար դու տարբեր մեթոդներ պիտի ընտրես, բայց եթե մի անգամ չի ստացվում, դա չի նշանակում, դու պիտի դադարես։ Հակառակ պարագայում քարանձավից մարդը դուրս չեր գալու։ Լավ։ Հիմա գնում ենք ընտրությունների, ընդունենք, որ կուսակցությունը 5165-ը մտնում է խորհրդարան։ Համագործակցության ի՞նչ տարբերակներ են հնարավոր այս դեպքում։ Այնտեղ եթե ասում եք, որ ասեմ, եթե ասում եք, որ իշխանությանը այլընտրանք եք, մյուս ուժին այլընտրանք եք, ո՞ւմ հետ եք պատկերացնում համագործակցությունը, հատկապես որ դա անհրաժեշտ է լինելու։ Դե ես ասեցի, մենք տեսնում ենք մեր դերը այդ մեջտեղը լինելու եւ ազգային համերաշխության կառավարություն ձևավորելու։ Եւ Պարտապետի տեկնացում ենթադրում եմ Տիկին Տոնոյանն է, ահա։ Լավ, ենթադրենք, հա, ասենք, բայց Տիկին Տոնոյանը այն մարդն է։ Չէ, ես պիտի ողեք ասեմ։ Ես ուզում եմ հասկանալ, որ ասում եք, էլի մնալու ենք մեջտեղում, այսինքն Չէ, այսինքն ո՞ւմ եք տալու ձերքվեն, երբ որ վարչապետի Տոնոյանին, ասեցի։ Չէ, դուք մեծամասնություն եք, այդքան ռեալ է մեծամասնություն լինելը։ Նայեք, այս ընտրությունները իմ կարծիքով, եւ ոչ միայն իմ կարծիքով, մեր ուժի կարծիքով անկախատեսել է լինելու։ Այն արդյունքները, որ դուք տեսնում եք կամ մեզ ցույց են տալիս տարբեր, այսպես ասած, սոցիոլոգիական հարցումները, ես խորապես համոզված եմ ու շատերն են համոզված, որ իրականությունը չի համապատասխանում։ Իրականությունը լրիվ այլ է, եւ այդ հարցումները բոլորս տարիներ շարունակ տեսել ենք ոնց է արվում։ Կամ մի ուժ կամ մի ուժն է պատվերով անել տալիս այդ հարցումները։ Եվ իմ կարծիքով ամբողջական պատկերը շատ տարբեր է լինում։ Այո, մենք հայտ ենք ներկայացրել եւ այդ հայտը ներկայացրել ենք հաղթանակի համար։ Այո, երբ որ 1 ամիս, 2 ամիս առաջ մենք ստեղծվում էինք, բոլորը ոչ մեկ չէր խոսում այս մասին։ Իսկ եթե այսօր նայենք դաշտը, մի հատ տեսեք, թե ինչ տիպի հակաարշավ է սկսվել 5165-ի դեմ։ Մի հատ ում կողմից։ Բոլոր այդ քաղաքական ուժերն են անում։ Քաղաքական բոլոր չէ, այդ ուժերը, որոնք որ դուք նշում էիք, հա, ընդդիմադիր դաշտում գտնվող խոշոր խաղացողները եւ իշխանական դաշտում խոշոր խաղացողները, տեսեք ինչ հակակարողություն են անում 5165-ի դեմ։ Ֆեյքերի հարցակումները, մի հատ մտեք, տեսեք ֆեյքերի հարցակումները։ Ինչ տիպի է, ինչի է այդպես լինում։ Ես այսպես ավելի կոնկրետ ձևակերպեմ։ Խորհրդարանում ենք, պետք է վարչապետ ընտրել։ Այո։ Մենք ունենք ձեր կուսակցություն, դուք ունեք տեխնացու։ Բայց եթե պետք լինի ձեր կուսակցությունը իր քվեները կտա Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրելու համար, կտա Ռոբերտ Քոչարյանին վարչապետ ընտրելու համար, այսինքն որևէ մեկին չեք միանալու, որևէ մեկին չեք միանալու։ Միանշանակ, դրա մասին մենք հանրային հայտարարել ենք, դրա մասին այդ հարցու պատասխանի ձևով մենք ֆորմատ ենք դրել, հարցեր եղել են, դրա մեջ պատասխանվել է, Տիկին Տոնոյանը բազմից սանդրադարձել։ Եվ ամեն դեպքում իրատեսօր են քանի տոկոս եք պատկերացնում, որ կունենաք ամսի 21-ին դուք կտեսնեք։ Լավ, բոլորս կտեսնենք։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Եվ ավարտին այնուամենայնիվ մի բան, որին չանդրադարձանք, բայց կուզեք, որ խոսվի անպայման, կա այդպիսի մի հարց, որին հատուկ կուզեք անդրադառնալ, օգտագործելով մեդիա ռեսուրսը, որը դուք ունեք, ստեյցիան ասացիք։ Դե մեդիա ռեսուրսը նման մեդիա ռեսուրս նկատի ունեմ, բայց փակասու այսօր կա Facebook-ի եւ այլն։ Հակիրճ, ասենք ու ամփոփենք։ Ինձ անընդհատ այս հարցին անդրադարձանք, բայց նորից կուզեմ ասեմ, ինձ անընդհատ հարցնում են, թե ինչի՞ է պետք մտել ես ամեն ինչի մեջ։ Ընկերներիցս, հարազատներիցս բռնած, մինչև անծանոթ մարդիկ։ Մասնագիտությանդ մեջ հասել ես, ինչին ուզել ես։ Տարբեր երկրներում, թե Հայաստանում։ Ինչն է քեզ տիպում, որ մտնես։ Նոյեմբերի այդ պատերազմի ժամանակ, 44-ի պատերազմի ժամանակ մենք ունեցանք 5000-ից ավել զոհեր եւ 10-նյակ հազարավոր, 10000-ից ավել վիրավորներ։ Մեր անցած ճանապարհ, անուն, պաշտոն, որը ամեն ինչ, ոչ մի բան այդ ամեն ինչի դեմ։ Եթե մենք այս կարևորենք այս ամեն ինչը եւ ասենք մենք դուրս ենք քաղաքականությունից, մենք անընդհատ ունենալու ենք այն, ինչ ունենք։ Մենք անընդհատ ունենալու ենք պատերազմներ, մենք անընդհատ ունենալու ենք զոհեր, մեր երեխաներն են գնալու զոհվեն։
Այս ունենալու ենք։ Եթե մենք ինքներս չստանձնենք այդ պատասխանատվությունը, պատասխանատվությունը կամ ինչ-որ ոլորտի պատասխանատվություն վերցնել, կամ ամենամինիմալ պատասխանատվությունն է դա, գնալ ընտրության։ Ամեն մարդ Հայաստանի Հանրապետության քաղաքացի մասնակցել, հա, գնալ ընտրության, ես չեմ ասում գնան մեզ ընտրեն, բացարձակ։ Ես իմ հարազատներին, իմ ընկերներին չեմ զանգում երբեք ասում գնացեք ինձ ընտրեք։ Ես իմ ընկերներին նույնիսկ չեմ զանգել ասել եկեք ինձ միացեք, իմ ամենամոտ ընկերներին, որտեղ դա անձնական որոշման հարց է, իրենք պիտի որոշեն, բայց պարտավոր են գնան ընտրության, ու ուզում են ընտրեն, պարտավոր են գնան ընտրության, որտեղ մենք չընտրելով մեր տեղը ընտրում են։ Շնորհակալ եմ, պարոն Թամամյան, հիշեցնեմ, որ եթերում հարցեր ծպահանջ հարցազրույցների շարքի հերթական թողարկումն էր, իմ զրուցակիցը Գևորգ Թամամյանն էր, 5165 կուսակցության նախընտրական ցուցակի երրորդ անունը։ Հիշեցնեմ նաև, որ հարցեր ծպահանջ ծրագրի նախաձեռնությունը մեդիա կենտրոնինն է։ Հանդիպելու ենք։